Ярни кристаллайн амов жүр патмакан ахпюрець. Բան Սիրանյան, ձեր օրերս կատարած գրառումը, որ եթե չեն ուզում, հա, հայերը, հայաստանցիները Հայաստանում երեխա ունենան, հայաստանցիների մասին չի, այլ ազգիները, հա, այլ ազգիները կգան կունենան, այս դենց բան չի ասվել, դեղ ուրիշները կգան կատրեն, չէ, ճիշտ ասեք, եվ որ 11 ինչ եմ ասում, ճիշտ ասեք, որ ճիշտ ճշտի վրա խոսում ուզում, կներեք, այդ ձեր գործն է արդեն, բայց երբ որ սխալ եք երազում Հայաստանում ապրեն։ Այն մարդիկ, որոնք գալու են մեզ հաղթեն, ու քանի որ մենք անպաշտպանունակ երկիր ենք ունենալու, քանի որ բնակչություն չենք ունենալու, հաղթելու են ու հողին տիրանալու են, ինչպես տիրացել են մեր հայրենիքի 9-10-րդին։ Միթե պարզ չի։ Միթե պարզ չի։ Բայց պետությունը չպիտի պայմաններ ստեղծի, պան Սիրանյան։ Իսկով ասես, որ չպիտի ստեղծի։ Այո, ճիշտ եք, 26-30 տարի չի ստեղծել։ Դե կնեք դուք այսպես եք եթե չեք ուզում երեխա ունենալ և ապրել հայրենիքում, այլ ազգիները դա կանեն։ Ահա, հետևաբար դա կոչ է ամբողջ այս ժողովրդին ապրել հայրենիքում և երեխաներ ունենալ։ Բայց պետությունը ինչ անում, որ այս ծանր սոցիալական պայմաններում նորաստեղծ է ընտանիքները մի քանի երեխա օրինակ ունենալ։ Դե տարբեր ծրագրեր կան, բայց հարցը դրա մասին չէ, պետությունը ինչ անում, այդ նույն հարցը տվել եք դուք 30 տարի։ Պետք է տայք այդ հարցը։ Հիմա լսեք, ուրեմն պետությունը ինչ որ անում է, պետք է շատ ավելին անի։ Եվ հետո ես 25 տարեկան եմ, 30 տարի չի։ Հասկացա հարցը։ Դե կարող եք վերջի 10 տարին տված լինեք։ Լավ, ինչև է։ Ինչ որ անում է, ավելին պետք է անի, բայց ընդհանուր խոսքը դրա մասին չէ, խոսքը դրա մասին, որ մենք ընդհանրապես որպես ազգ խնդիր ունենք, մենք պետք է թվեր ունենանք մեր հայրենիքում։ Այսինքն արտագաղթի մեծ ծավալի մտահոգություն եք տեսնում։ Չէ, գիտեք, միայն դա չի, իհարկե դա էլ եմ տեսնում, բայց միայն դա չի, ընդհանուր առմամբ գլոբալի մաստով մենք բնակչության դեմոգրաֆիկ խնդիր ունենք Հայաստանում։ Միթե միթե հայտնի չի բոլորին։ Այսինքն դա խորանալու է այդ խնդիրը, որը կապված է նաև։ Չէ, դուք տեսեք, դուք ուզում եք այդ հիասթափություն, բան, չէ, արդեն պրոբլեմը արդեն կա, այն չի, որ պետքա պրոբլեմը նոր լինի։ Պրոբլեմը կա, եւ պրոբլեմը վերջին։ Պարոն Սիրանյան, այսպեսի մի հարց, վերջին 30 տարվա, վերջին առնվազն մինչեւ 18 թվականի սարսափելի վարչարարությունն է ունեցել։ Այսպեսի մի հարց, կներեք, վերջին շաբաթներին պատերազմից հետո մի շարք այսպես կազմակերպություններ Սփյուռքում գործող եւ հեղինակություն ունեցող, օրինակ Հայ բարեգործական ընդհանուր միությունը, եթե չեմ սխալվում, դաշնակցության տարբեր կառույցներ կոչ արեցին վարչապետին հրաժարական ներկայացնել։ Այս ֆոնին դուք, քանի որ համակարգում եք Սփյուռքի հետ աշխատանքը, արդյոք դժվարացել է այդ մարմինների հետ աշխատանքը, եւ Սփյուռքի տարբեր, ես հարց ավարտեմ, կներեք, տարբեր կառույցներ արդյոք հրաժարվում են աշխատել հայաստանյան պետական մարմինների հետ, նախապայման դնելով վարչապետի հրաժարականը։ Դե դուք այնտեղ նշեցիք առնվազն մի կառույց, որը առնչվում է մի կուսակցության հետ, որը առնչվում է կոնկրետ նախորդ ռեժիմի հետ, որը առնչվում է կոնկրետ այս կառավարության հրաժարականի պահանջների հետ։ Հետևաբար բարեգործական ընդհանուր միությունն էլ, ընդհանուր միությունն էլ, դա ղեկավարը իր կարծիքներ հայտներ, չէ, եւ որից հետո հետեւել էին մի քանի այլ անդամներ, օրինակ բարեգործական խորհուրդը, որոնք ասել էին, որ ասենք դա մեր կարծիքի չի համընկնում։ Հետևաբար ինչ խոսք, որ այս վիճակում պատերազմից հետո ոնց որ բոլորիս մոտ, բոլոր նորմալ մարդկանց մոտ, այսպես հոգեբանական հանգումային վիճակ է եւ շփոթմունք է եւ շոկային վիճակ է, որի արդյունքում իհարկե նաեւ Սփյուռքը, քանի որ հերո է գտնվում հայերը Հայաստանից, շատ ավելի ցավալի է տանում, քանի որ հիշեք, որ այնտեղ էլ իրականությունը չի ներկայացվում այնպես, ինչպիսին է, որ արդեն լավ չի, բայց շատ ավելի գույնավոր ձևով է ներկայացվում, եւ դրա արդյունքում էլ աշխատանքը բարդ է Սփյուռքի հետ, բայց դա պատերազմից հետո աշխատել է, բարդացել է, ինչ խոսք որ բարդացել է, իհարկե, բայց դա չի նշանակում, որ չենք աշխատում, որովհետեւ աշխատում ենք, շատ լավ աշխատում ենք, ունենք բավական քանակությամբ, այսինքն առողջ տարբեր Սփյուռքի հետ կապված, որոնց այդ աշխատանքը շարունակում են նույն տարի։ Կազմակերպություններ Սփյուռքի, որոնք հրաժարվել են պատերազմից հետո աշխատել հայաստանյան պետական մարմինների կամ Հայաստան համահայկական հիմնադրամի հետ, եթե ուրեմն մենք մեր հետ առնչված չկան, բայց չեմ զարմանա, որ լինեն։ Այս վերջին, հա, դեպքից հետո, երբ որ 53 միլիարդ դրամ կառավարությունը փոխանցվեց հիմնադրամից, Սփյուռքում ունենք տվյալներ այս հիմնադրամի հետ կապված, այսպես վստահության անկում եղել է, թե ոչ։ Դա դիշկն է հարցը հիմնադրամին տակ, բայց ինչ խոսք այն, ինչ որ ես նոր ասեցի, արտահայտվում է բոլոր բնակավարների վրա, նաև Հայաստան համահայկական հիմնադրամին ուղղված գումարների վրա։
Պարզնանյան, չափազանցված գույներ ինչ նկատի ունեք, օրինակ պատերազմի օրերին 44 օր այլ տեղեկացություններ մատուցվում, հետո պարզվեց իրականությունը այլ է, ում կողմից է դառնում։ Չափազանցված, իհարկե ոչ, խոսքը գնում է մամուլի մասին, որը իր մեծամասնությամբ մանավանդ սփյուռքում վերահսկվում է նախորդ ռեժիմի հետ առնչվող ուժերի հետ, ջախջախիչ մեծամասնություն։ Ինքնությունը պահանջում էր, բայց մենք գիտենք, որ դա իրականություն շատ հեռու է։ Այսինքն մարդիկ իրականությանը 44 օր ասել, որ հաղթում էին, ցանը պետական մակարդակով ասել, որ հաղթում ենք, դա մոտ է իրականության։ Այդ հարցին ուրեմն պատասխանվել է բազում անգամներ արդեն, ինձ մի տվեք, քանի որ ես բնական է, ես տեղեկացված եմ եղել, դե ես ասացի, որ իրականության մասին արդեն պատասխանեցի փաստորեն հարցին։ Դուք հավատում եք, որ մենք հաղթում ենք ու գյորբա գյոր ենք անում, փանսինը։ Ես ուրեմն հավատացեք, որ դեզանից շատ ավելի տեղեկություն չեմ ստացել ներքին, չեմ ստացել, դա իրականություն։ Բայց իհարկե բաց տեղեկություն տեղեկատվական կայքերից բավական պարզ պատկեր ունեի, որ ասած լավ չի մեր գործերը, բայց իհարկե չէի պատկերացնում, որ անք այդքան որ չէի պատկերացնում, որ նման տեղեկություն ինձ ոչ ոք չէ փոխանցել, չգիտեք։ Ես ձեզ մի բան ասեմ, այդ ձեր նորմալը ես թողնում եմ, դուք ինքներդ գնահատականներ տվեք, ես պատկերացնում դուք արդեն ինչ գնահատականներ եք տալու, կարևոր չի։ Հա, չէ, ուրեմն հասկացեք, իմ գործը, պարոն Աբազյան, մի հարց է տվել, լավ, իմ գործը եղել է, որպեսզի ես Սփյուռք եւ Հայաստան միջև կապը ապահովեմ, որպեսզի այն բաները, որոնք ինձ փոխանցվել են, որի կարիք ունի Հայաստանը, գան տեղ հասնեն, եւ ես դարձել եմ, որպեսզի Սփյուռքի աշխատանքն էլ արվի, այն ինչ որ Սփյուռքը պետք է աներ պատերազմի ժամանակ, ինձ, ես միայն դրա վրա եմ կենտրոնացել եւ դա արել եմ։ Ձևակերպեմ գործընկերներից հարցը։ Հայաստան համահայկական հիմնադրամի շուրջ ստեղծված աղմուկը ձեր կարծիքով ինչքան կվնասի հիմնադրամի հեղինակությանը։ Եթե բացատրական աշխատանք չտարվի, թե գումարները ինչ են օգտագործվում, ոնց են օգտագործվում, ինչ նպատակ եւ ինչքանով են համընկնում այն նպատակների հետ, որոնց համար նրանք հավաքվել են, եթե ճիշտ աշխատանք չտարվի, բացատրական խնդիր կլինի։ Բայց այդ բացատրությունը կա եւ պարզապես մարդկանց հասանելի է պետք դարձնել, սակայն բացատրությունը նուրբ է։ Բացատրությունը, հաշվետվությունը նուրբ է, որովհետեւ դուք հիմա դա ասում եք, բայց եթե մի պահ կանգնեք եւ մտածեք, թե ինչ կպատահի հիմնադրամի ամերիկյան եվրոպական կառույցներին, եթե այսպես բաց տեքստով սկսի խոսվել այդ ամենի մասին, պետք է դուք դա գիտակցեք ու մի քիչ զգուշտակ այդ հարցը։ Չէ, խոսքը, չէ, դուք այդ հարցը տալիս եք, դուք ուզում եք, իհարկե, բայց դուք էլ պետք է զգուշ լինեք, չէ՞, հայ մարդ եք, թե՞ չէ, ի վերջո։ Դե չէ, ես չենք ներկայացնում, պատասխան, կապ չունի, հարցեցի հայ եք, թե ոչ։ Ուրեմն, խոսքը դուք երևի չհասկացաք ինչի մասին է։ Հայաստան համայնական հիմնադրամը Միացյալ Նահանգներում, Եվրոպայի երկրներում գրանցված է որպես բարեգործական ընկերություն, եւ դա ունի համապատասխան ստանդարտներ, այսինքն պետք է պարտավորություններ, հետեւաբար եթե սկսի խոսվել այդ պարտավորություններից որևէ դուրս թեմայի մասին, դուք միանգամից վտանգում եք Հայաստան հիմնադրամի կարգավիճակը ամբողջ աշխարհով մեկ։ Պասինյանյան, երբ որ դուք ասում եք դժվարացել աշխատանքը Սփյուռքի հետ, մենք կարող ենք ասել, որ օրինակ ինչ որ ներդրումներ են սառեցվել կամ հետաձգվել կամ ոչ, այդ մեկը չէ։ Հիաստապություն, դուք գիտեք ինչքանով հիաստապություն այստեղ կա, այնքանով էլ այնտեղ, դա համատարած է։ Բայց ինչ դժվարացած է, ինչ նկատի։ Դե ես ասացի, մարդիկ շոկի մեջ են, մարդիկ պատասխաններ են փնտրում, մարդիկ փնտրում են այդ ամենը, մարդիկ ուզում են հասկանալ ինչի եղավ, եւ դա որոշ ժամանակ է տևել, մինչեւ բոլոր պատասխանները նախ ստանան պատասխանները, հետո մարդիկ նաեւ սկսեն ստապձեով ավելի մտածել։ Շնորհակալություն։ Եթե գումար փոխանցվի կոնկրետ հիմնադրամից կառավարություն, կարող է այսպիսի արձագանք լինել հանրային։ Ես ձեզ այսպես ասեմ, ասել եմ, նորից կասեմ, եթե մենք հաղթեինք այս պատերազմում, կամ եթե այս պատերազմ ունենար ավելի քիչ ցավալի ավարտ,